Павла Вінбарев, це сит Маргарита Неєва, і все це я сьогодні там. І нове мере, а вечора, айс псікасе, я кучмен копека, нас ксме якер, айс псіш мінгас. Мінгас. Айс псіпа мадае, я манікюр, принцеса фірма. Апс, альчіпаце мана. Հայդյո, իմ է տիկավազ այսպսի վարդվույն, գին է տիկավազ այսպսի վորմջկաներով։ Հայդյո, թե այսպսի կիկ մեծ, այստեղ գրված է հեկ հատները աշխարում վերաշարդրեց Երվան Պետրոսյանը հայկական ժողովրդական հեկատներ և զրույցեն տիկնիկ է, ու անատիկնիկը, հայդյորդը ուլունքներով ինչ-որ բաներ ենք եսպես, այսպսի պրասմետներն են։ Այսպսի պրասմետներն են։ Շատ եղացիկ են։ Եվ սատ մեր պապն են նվիրայն, գործում ենք շարֆեր։ Եթե ուզում եք ապա բաժանթագրվեք իմ կանալին, գրեք դական մինտարյաններում և դրեք այս վիդյոյին լայք է։ Ստեսություն, լայք։